նախագահ ներկայացվեց բացակայության մասին պաշտպաներ Արսեն Վարդարյանի, Սերգեյ Հարությունյանի և Միրան Սարգսյանի կողմից միջնորդություն։ Միջնորդության վերաբերյալ կողմերը կարող են դիրքորոշում ներկայացնել, եթե այդպիսի հայտնելու ցանկություն կա։ Հարգելի հանրային լրագրող, Ոստնջրդատանում պաշտպանական կողմի ներկայացրած միջնորդությունը լսելով և դրանում նշված հիմնավորումները, գտնում եմ, որ բավարար չեն դիտարկելու գնահատման տեսանկյունից, որ անաչառելի տոքիմով ներկայացված հիմնավորումներով կարող են կասկած հարուցվել դատարանի անաչառության կամ կողմնակացման մեջ։ Գտնում եմ, որ անհիմն է միջնորդությունը։ Լսելով կողմերի դիրքորոշումները և քննարկելով ներկայացված միջնորդությունը դատարանը որոշում է ներկայացված միջնորդությունը բավարարել և սույն քրեական վարքով հայտնել բացառ քրեական վարույթը կհանձնել դատարանի աշխատակազմ վերամակագրման համար։ Դատական նիստը հայտարարում է փակված։